Ուրեմն, ինչպես government policy կգազմենք, ինքը բավականին դժվար նյութն է, բայց ընդհանրապես նկատի առնելով, որ վերջ-վերջո government policy-ն, երբ որ գշինես ժողովրդին համար, ժողովրդը պիտի օգտվի, չէ, այսինքն, եթե պամը շինեցիր և ժողովրդը չօգտվի, որ իմաստ չունի։ Այդոր համար նախ շատ կարևոր է գիտնալ ժողովրդին պետքերը ինչ են։ Եվ պետքերը գնաս գիտնալ ընդհանրապես գիտնալով ժողովրդին պրոբլեմները ինչ են։ Այսինքն, եթե ժողովրդին հետ խոսիր, միշտ մոտիկ եղիր իրենց, ասենք թե ես անձնապես միշտ տաքսին ստաց ժամանակ զվարորդին հետ շատ կսիրեմ խոսիլ և այլն։ Միշտ ժողովրդին գրծազի չափ հասկանաս, թե իրենց պրոբլեմները ինչ են, որտեվ եթե պրոբլեմներուն լուծում դաս, արդեն գիտնաս պոլիսին, government policy-ին որ կոմբիր իրանիս։ Ուրեմն, բայց ադի մինակը չի պավեր, որովհետև ասենք թե եգար և կառավարության մեջ նոր policy պիտի կազմես։ Այդ policy-ին շատ մարդոց հետ կապված է, այսինքն եթե դու լուծումը դեպիր մեկ տեղ, այդ լուծումը պիտի չէ հագասե կամ թե պիտի չէ շարժի ուրիշ մեկում գործին հետ, չեն է կութեմըդ աշխատին, կութեմըդ կսկսին աշխատիլ և չեն ծկեր, որ իրականացնես։ Նաև վստահություն, այսինքն դու պոլիսինը ստեղծեցիր և ուզես որ աս պոլիսին մարդիկ գործած են և ընդունին, պետք է վստահեն քեզի, պետք է գիտնան, որ դու իրենց թեմ պիտի չշարժիս։ Այդոն համար շատ կարևոր է սկիզբեն մարդոց հետ ներողություն, մարդոց հետ բան ունել, գապ հաստատել, վստահություն հաստատել, անկեղծ լինել իրենց հետ։ Եթե քեզի սիրեն մարդիկ, որոնց հետ կաշխատիս, իրենք քեզի ինչ որ գիտեն սեղանին վրա գտնեն, փորձեն օգնել քեզի, որպեսի թյուրին գիտնաս իրենց պրոբլեմները։ Որովհետև նկատի առնես, ասենք թե նոր կառավարություն կացիր, այդ տեղը աշխատող մարդը ավելի լավ գիտե քեզ իր գործը։ Սո եթե ինքը քեզի տուն սիրաշահեցիր իրեն և ինքը քեզ համաձայն է, իր գիտելիքները սեղանին վրա գտնե և օգնե քեզի, որպեսի տուն ճիշտ պոլիսի կազմես։ Okay. Եվ ամենակարևորը, պիտի սիրես ժողովրդին, այսինքն այդ պոլիսին, որ գշինես, այդ կառավարական որոշումները, որ տուն կփորձես որ կազմել, պետք է լան, որովհետև տուն կսիրես ժողովրդին և ուզես որ օգուտը տալ իրենց։ Այդ անգյունեն, եթե մտածես, կամաց-կամաց լուծումները միշտ կուկա քեզի։ Անշուշտ միևնույն ժամանակ դժվար է, որովհետև թե բարձր մագարտակի վրա, ասենք թե վարչապետին հետ ստաց ժամանակը մեկ ձևով պիտի խոսիս, բարձր ժողովրդին եղած ժամանակը մյուս ձևով պիտի խոսիս, և ամենակարևորը, երբ որ պոլիսին կկազմես, գրծածի չափ լայն պիտի մտածես, և ամեն դիտելներուն մասին, ամեն մանրամասնություններուն մասին, եթե մտածես, կու գազմած պոլիսին գիրականանա։